Բարև ձեզ։ Եկեք որպես վարժություն փորձենք պատկերացնենք, թե եթե այս կոդը աշխատացնենք, ինչ կերևա, հա, էկրանի վրա։ Առանց իհարկե աշխատացնելու, հետո կաշխատացնենք ու կստուգենք մեր աշխատանքը։ Խնդրում եմ փորձեք ինքնուրույն, այսինքն պաուզա տվեք։ Okay, հիմա ես ոնց որ կբացատրեմ լուծումը։ Ուրեմն ամենապարզ վարիանտը սա լուծելուն է, որ ուրեմն առաջին հերթին եկեք փոփոխականները փոխարինենք իրենց արժեքներով։ Ուրեմն մենք գիտենք, որ y-ը պետք է լինի 66, x-ը պետք է լինի 5, 5 գումարած 66 եղավ 71, չէ՞։ Հետո y-ը դա 66 է, որը երբ որ ուրեմն բաժանակում ենք երկուսով, կլինի 132։ Կարծում եմ ճիշտ եմ։ X-ը ինչ է։ X-ը ուրեմն 5 է, որը եթե փոխարինենք, ահա, հիմա շատ ավելի պարզ է դառնում։ Այսինքն ինչ է ստացվում, որ ուրեմն O-ի մեջ մենք վերագրում ենք մի հատ զանգված, որի մեջ կա մի հատ արժեք այս պահին 0 ինդեքսում 132։ Հետո 5-րդ ինդեքսում մենք վերագրում ենք 4, այսինքն այստեղ մեր O-ի մեջ կա մի հատ զանգված, որի մեջ կա 132, հետո undefined, հետո undefined, հետո undefined, միրոպե, 0, 1, 2, 3, 4, 5-րդ ինդեքսի մեջ կա 4 արժեքը, okay? Այսինքն հիմա այս պահին մենք ունենք սենց զանգված O-ի մեջ, լավ? Հիշեք, որ սա կոմենտ է, սա կոդ չի, սա ուղղակի գրել եմ բացատրության համար, okay, սա կոդ չի, okay. Լավ, եկեք շարունակենք, ուրեմն զին ինչ է, զին 9 է, ուրեմն 3 անգամ 2 եղավ 6, 5 մոդյուլո 2 եղավ 1, այսինքն մնացորդը, հա, 5 բաժանած 2-ի եղավ 1, 1 գումարած 6 գումարած 1 եղավ 8, չէ՞, ուրախ 8, Okay. Ինը հավասար է 8-ին, ոչ, սա դարավ false, ոչ false-ը դարավ true, ոչ true-ն դարավ false, և ոչ false-ը դարավ true. Ահա, այս փակագծերը եկեք հանենք, որտեղ արդեն անիմաստ են։ Okay, true եւ, եկեք շարունակենք, ուրեմն O0-ն դա 132-ս է, չէ՞, այսինքն սա 132-ս է։ Հավասար է 662-ին։ Ոչ, սա դառնում է false, որը մենք sure ենք տալիս եւ ստանում ենք true։ True եւ true մեզ վերադարձնում է true։ Չէ՞։ Շարունակում ենք։ Ուրեմն x անգամ y, x անգամ y կլինի ինչ որ բավականին մեծ թիվ, որը ավելի մեծ է, քան 100-ը, չէ՞։ Այսինքն ավելի քիչ, քան 100-ը չէ, բնականաբար սա false-ա դինելու։ Եվ դե եթե եւի ձախկոմը false-ը, արդեն գիտենք, որ այս մնացածը false-ա դինելու, բայց համենայն դեպս եկեք շարունակենք։ All dot length, հիշեք, որ երկարությունը array-ի դա վերջին ինդեքսն է plus 1, չէ՞։ Այսինքն իսկ վերջին ինդեքսը ո՞րն է, 0, 1, 2, 3, 4, 5 plus 1 եղավ 6, այսինքն սա դառավ 6, 6-ը ավելի մեծ է կամ հավասար 6-ին։ Այո, իրականում հավասար են, այնպես որ true։ Բայց քանի որ ունենք false եւ true, այս ամենը դառնում է false։ Բայց հիշեք, որ or-ը կամը գոնե մի կողմը պետք է լինի true, որպեսզի ինքը տա true։ Եթե երկու կողմն է false, միայն այդ ժամանակ կտա false։ Այսինքն սա կտա մեզ true։ Այսինքն մենք պետք է որ տեսնենք true։ Եկեք ուրեմն հետ գնանք եւ փորձենք հանձնել ուրեմն համակարգին, թող ինքը հաշվարկի, տեսնենք ճիշտ ենք թե ոչ։ Միրոպես հետ վերեմ իմ ամբողջ գրածը։ Ահա, հիմա աշխատացնում ենք կոդը։ True, ճիշտ ենք, yay։ Հույսով եմ պարսել, էլի, նայեք, ես երբ որ սենց հերվից նայում եք, ինքը նենց խուճուրց լիկը, սենց խառը խուրը, եթե ասենք ինչ-որ մեկին ցույց տակ օվերծագրում չի տեսնում, կնայիք ասի, վայ, կորանամ ես, ես ինչեր եք անում, բայց իրականում տեսնում եք շատ պարզ է, ես ամբողջ ես խուճուրջ բանը ընդհանրապես պարզ խուճուր դետալներից է բաղկացած։ Երբ որ մենք քայլ առ քայլ ես դետալները լուծում ենք, ամենը դառնում է շատ պարզ և հեշտ հասկանալի։
Հույսով եմ հեշտ էր, հույսով եմ պարզ էր, կհանդիպենք շուտով, հաջողություն։